Մոսֆիլմ և հայ ֆիլմ կինոստուդիաների համատեղ արտադրություն։ Միտես ոնց է կանգնել այդ Ռամիկի զավակը։ Գահերես սորավարի տեսք են թունել։ Լեզուտ քեզ քաշի Բարխուդար։ Իշիր Դավիթ Բեկին ու իրական պատվիրանը։ Մենք պարտավոր ենք նույն դրոշի տակ միավորվել։ Ռամիկ Մխիթարի դրոշի տակ։ Ուրիշ մեծանուն տոհմիկ իշխան չկա երկիրը գլխավորելու, հա։ Հենց ասենք ավակ իշխան Պայանտուրը։ Հենց դեգուս դու տերավետիս, որի տոհմը ծագում է մեծանուն պրոշից։ Կամ իշխան Բարխուդարը։ Հա, ես էլ եմ անվանի տոհմից, մի մորանար ավետիս։ Չեմ մորանա։ Բայց գահերից զորավոր պետք է լինի Մխիթարը, որովհետև ժողովուրդը նրան է համակիր եւ ոչ թե իշխան Բարխուդարին։ Ժողովուրդ, այդ նախիրը, կչլոտների, փրչոտների, դրան ճզմել է պետք, թե չէ գլխից ծավար կծեցեն։ Ի պատիվ մեր հերավոր ազգակցության Բարխուդար, ես կաշխատեմ մի կերպ մոռանալ ինչ որ քեզնից լսեցի։ Լսիր, հայկազուն ասած ժողովուրդ, դու արժանագույնս հարգեցիր հիշատակը քո մեծանուն որդու, բայց հասել է ժամը Դավիթ Բեկի փոխանորդն ընտրելու, ում կուզեիք ընտրել ձերազատ ընկամոք, գահերեց, գերագույն զորավար, Մխիթարին! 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 Միտես ոնց են բառաչում։ Այդ ճորտերը ոտնատակ կտան և մեզ։ Նախիրը մնում է նախիր, նա կչխակներով կտրորի և իր Մխիթարին, այդ օրն էլ կգա։ Շատություն, գահերեց զորավար, Մխիթարին! Ֆիլմ երկրորդ, Մխիթար։ Սատար եղիր հոգուս, Մովսես, խեղդվում եմ խռովքից։ Ահա այն գործը, որն ինձ գրելու ոգեշնչեցիր, որտեղ պատմել եմ իսկությունն այս մեծ աղետի։ Եվ թվում է ինձ, թե գրիչս թաթախում եմ ոչ թե մրի լուծույթի, այլ արյան և արցունքի։ Եվ կասկածում, թե արածս զուր չի արդյոք։ Կարծես քայլում եմ խավարի միջով, ձերքիս մի ճրակ, որ դժնի հողմից պիտի որ մարի։ Սաթենիկ տային կանթեղն է բարի, ջահն իմացությանի պետս ազգի, որ լոքսերով չէ ցեղը զորավոր։ Մորմոքում է սիրտս, Մովսես,
արյուն կթափվի։ Վանիր այդ սրտամաշուկ խոհերը, տիրուհի վայելիր օրհնյալ խաղաղությունը, ահա և հասավ քաղոցը, և բերքն առատ է, և շինականն էր կորովալի զիմը խիթարը ամուսինը քո հաղթեց մեր թշնամիներին։ Բայց ամուսինս քուն դադար չունի։ Եվ ինչու գիշեր ու ցերեկ չի իջնում թամբից։ Շրջում տեղից տեղ, ջոկատներ հավաքում, շինականներին կտրում է հողից, որդուն ծնողից, մարդուն կնոջից։ Ինչու աբեղա։ Բարձրյալի կամոք իսեր և իպետս հայրենի երկրի, որ շինականը իր մաճը բռնած խաղաղ վար ու ցանկանի։ Իմ գլուխը, տունն ու տեղին, ողջ կարողությունը քեզ մատաղ, Տեր Մխիթար։ Բարով եք եկել։ Տերավետիս։ Ընտանիքս Մխիթար, Բարին ձեզ։ մայրս է, համեցիր։ Այստեղ արի։ Ինչ ես դառնալու երբ մեծանաս։ Հորդ նման հարուստ սովդակյար, հա։ علی حضرت اجازه دهید در خانه بنده به شما درود بگویم. Ես քեզ հետ հայ լեզվով խոսեցի։ Ինչի՞ չես խոսում հայերեն։ Երեխան քեզ չի հասկանում Տեր Մխիթար։ Նրա վարժապետը պարսիկ է։
Ում հետ ես առևտուրանում։ Թավրիզի, Կոստանդնուպոլի, ելումն է տարևտորան ես։ Պղինձը դուրիչ տեղ չես տանի։ Ոչ մի տեղ։ Տնտանոտ ենք ձուլելու պղինձ արդին։ Բարխուդար, դու քաջ մարդ ես, դա Աստծուներ է հայտնի։ Բայց որտեղ է խելքդ։ Մեզ հարկավոր է ամենակիչը 10,000-անոց մշտական զորք։ Օսմանլուն էլ սիրտ չի անիկալ մեզ վրա։ Մենք նրա ատամները լավ ենք ջարդել։ Գյուղերում գեղշուկները տրտնջում են եղբայրներ։ Զորքի մի մասը արձակենք տուն։ Վարող չկա, ցանող չկա։ Հարց կա, պսակից հետո մի գիշեր հազիվ է եղել մարդու ծոցում։ Թող գնան իրենց օջախները շենացնեն։ Հասկն ու տուրքն էլ պակասել է։ Բարխուդար։ Բավոնց։ Տեսար ինչ ասա։ Մեր հասկն ու տուրքը կպակասի, թե որ զորքը ազատ չարձակենք։ Բայլումից հավաքենք մեր հասկն ու տուրքը։ Ինչով հարստանանք, ինչով զարդարանենք մեր կանանց ու աղջիկներին, ճիշտ է։ Ամեն մեկի զարդարանքը մի ողջ գնդի ռոճիկ է։ Ամեն մեկին իր պարանով խեղդի տեր գահերեց։ Մենք լավ գիտենք, Մխիթար, երկիրը միայն մշտական զորքով է կանգուն։ Եվ մեծաթիվ, կանոնավոր։ Հերիք է պարծենակ մարաղայով, հերիք է։ Օսմանլուն ուժեղ է, շատ է ուժեղ։ Եթե նրանք գրավեն Սյունիքն ու Արցախը, տապանակար կդնեն հայոց աշխարհի վրա։ Ով ես դու։ Հեռվից եմ եկել։ Թող խոսենք։ Գոտ։ Հա։ Ինչ լուր ես բերել։ Վատ լուր եմ Մխիթար։ Լեզուս չորանար, վատից էլ վատ։ Որ զորքն ավելացնենք, Օսմանլուն ավելի կկատաղի։ Բա ինչ անենք, ծնկի գանք։ Ահա, այսպես վզներս դնենք լծի տակ։ Բանակցելու մեջ է մեր փրկությունը։ Հարկավոր է Օսմաններին որոշ բան զիջել։ Զիջել։ Էդ ինչ ես զիջելու պղինձ արդին։ Ինչ։ Հողդ, սարերը, թե մեր ազատությունը։ Մեր լրտեսը հայտնեց, որ Քյոփրլո փաշան գալիս է մեզ վրա։ Հիմի եղբայրներին զորքը ցրենք եւ ուղարկենք տները։ Այդքան մեծ զորք զինելու համար փող է հարկավոր, Տեր Մխիթար։ Մեծ միջոցներ, որտեղից ճարենք։ Փող չկա։ Կա։
Մեզ համար չկա ավելի թանկագին զարդարանք, քան մեր երկրի ազատությունը։ Ես իմ զարդերն եմ դնում հայոց ժողովի սպասին։ Ես էլ։ Վաղը մենք կանայքս կմեկնենք գավառները և նոր զոհաբերություններ կհավաքենք։ Միայն թե երկիրը պահապան ունենա։ Դու ես։ Ներիր, որ լալիս եմ։ Եկել եմ հրաժեշտ տալու։ Հրաժեշտ տալու զավակներիդ։ Եվ քեզ եւ նրանց Աստծուն է հայտնի թե մեկ էլ երբ կտեսնվենք։ Աստված զորավիք կլինի մեզ և կգթա։ Սատենիք հրաժեշտ տուր Ահարոնին, նա առավոտյան մեկնելու է ինձ հետ։ Ահարոնին։ Նոր է 15 տարեկան։ Արդեն 15 տարեկան է։ Չեմ կարող ուրիշի որդուն տանել մահու խնայելով իմը։ Դա է ճշմարիտը։ Սրբանուշ իմ Սատենիք։ Ուր է հոսում այս գետը Սաֆարի։ Սյունիքի սիրտը իմ տիրակալ։ Ինչքան կամ ինչև այդ սիրտը։ 10 նորվա ճանապարհ իմ տիրակալ։ Ինչ խաբար ես բերել Մուրադ։ Միրզա աղան քեզ նվեր է ուղարկել, Էրմենի ղուլամներ և կուսանք, անուշ բաներ են, հավաթե։ Ինչ։ Չեն ուզում ընդունել Մարգարեի հավատը։ Նրանք ասում են, որ հավատարիմ կմնան խաչին։ Մեզ տեղ բեր դրանց Մուրադ։ Գուցե մեկն ու մեկդ փոշմանել եք, դուք ջահել եք, կյանքն էլ քաղցր է, դե,
Մտիկ դուր։ Մտիկ դուր եւ լավ հիշիր։ Ռուսաց զորքերին գլխավորում է իշխան Դալգարուկին։ Շատ բարի եւ ազնիվ մարդ է։ Շատ։ Եվ հայոց բարեկամ։ Մեկը այն քչերից, որ հասկանում է մեր ցավը։ Պատմի նրան ամեն ինչ։ Առանց մի բան թաքցնելու եւ առանց վայնասունի։ Դու բացատրի նրան։ Ասա, որ մենք Վահան ենք Օսմանլու զորքի եւ Դերբենտի միջև։ Բայց Վահանը չկռվում է։ Չկռվում է Վահանը։ Հասկանում ես։ Թող մեզ Բայանդուր։ Ինչու ես եկել։ Էլ կիսելու բան չունենք, Գոհար։ Ետ գնա։ Ինձ բան հարկավոր չէ, խնդիր կեր չունեմ և ոչ մի պահանջ, ուզում եմ լինել կողքիդ, դա այնպես բան չէ, որ մերժես, թող կեզ ծարայեմ գեղջու կնոջ պես, որպևերի զարմանդի։ Ետ գնա։ Համբուրիր ինձ։ Ետ գնա։ Մնաս բարով։ Զուր ես պորպոքվում տերավետիս։ Ճակատ առ ճակատ չենք դիմանա։ Չէ, չենք դիմանա։ Ողեցիր Աստծուց բարխուդար, լսեցիք։ Առաջվա մտքին եմ գահերեց, հանկարծակի պիտի վերել։ Պետք է մի բռունցք դառնանք, ապավինելով կամքին բարձրալի։ Մեկն ընդեմ 10, ինչ կա որ։ Բղիթար, ու առաջին անգամ չի։ Հա, կրվել ենք։ Եղել է, որ երկուսով նետվել ենք 20-ի դեմ։ Բայց այն օրերին մենք էինք ու մեր կյանքը, որն արժեք չուներ։ Իսկ հիմա։ Դու քո խոսքն ասա։ Դու ես գահերեց զորավարը, վճիրն էլ քոնն է մղիթար։ Օսմանլուին կքաշենք մեր սարերը։ Թող գան։ Ոնց թե, Օսմանլուն մտնի մեր սարերը, մեր հայրենական տունը։ Թողնենք, որ պղծեն Դավիթ բեկի շիրիմը։ Ով ասաց։ Թող գան մեր կիրճերը։ Բայց թող գան մագլցելով դանդաղ։ Չենք թողնի մի գիշեր հանգիստ մրապեն։ Հացի մի պատառան վրդով լապեն։ Բայց մինչև երբ, մինչև որտեղ մղիթար։ Չգիտեմ, ես չեմ երկնակալը։ Մեզ հարկավոր է ժամանակ շահել։ Ժամանակն է մեր միակ դաշնակիցը։
Հաղորդիր նաև մեծն վեզիրին, որ շարժվում եմ առանց ավելորդ աճապարանքի։ Զի սպասում եմ քոչալու զորագնդերին։ Բարեգութ եղիր և հրաման տուր, որ ալին շարժվի ճեպնտած երտով։ Լեռները մտանք անհավատներին բնաջնջելով մեր ճանապարհին։ Բայց Էրմանին պոչ է խաղացնում, խուսապում կռվից, պահպանում ուժը։ Ակցանի բերան ընկած փուչ պոպոկի պես գյավուրը կճռնչա։ Ալլահի սիրուն, թող շտապի քոչալին։ Վայ Ալլահ! Արաբեք ինչքան որ ունեք շարեք ճամբարի հանդիման, ուղտերին ու ծիերին հեռու տարեք։ Մխիթարը մեծ զորական է, Ալլահը վկա, ես նրան կռվիկ քաշեմ։ Փաշա! Գեղեցիկ գործ է, ոսկե ձեռի գործ։ Կուզիկ, դու փրկեցիր իմ կյանքը, ասա ինչ ես ուզում։ Քեզ վայել թիքաչեով իսլամի հավատավոր, բայց քո խնդիրքը թող օրենքս լինի այս անգամ։ Կուզիկ, երբ որ կշտանաս այդ Ազրայելի շերբետից, դրա լեշը գյավուրներին ղրգի։ Ես 5 չոջուխի հայր եմ։ Ձեզ իսկի չարիք հարած չկամ, տանել չեմ կարող արունը, ամեն ինչ ասի, ինչ լսել եմ և ինչ իմացել եմ, հարամ լինի խապողը կյանքը։ Ում է հարկավոր քո կյանքը, ճիշտն ասա,
Ասա քաշվի ու գնա։ Ալլահից տվերը վկա։ 5 չոջուկներից ումբրու արևը։ Երբ եք հոչալ եմ միանալով Աբդուլլահ Փաշային։ Հարցնում եմ, երբ եք հոչալին միանալու Աբդուլլահ Փաշային։ Չգիտեմ։ Լսել եմ մենակ, որ Քոչալին գալիս է օր ու գիշեր կանգ չառնելով, իսկ Աբդուլլահ Փաշան մի գլուխ վրազեցնում է նրան, որ նա ավելի վրազի։ Ալլահից տվերը վկա։ Հարգի։ Չոջուկներից ումբրու արևը, հավատա ամեն ինչ ասի ինչ լսել եմ, ինչ իմացել, հարամ լինի խապ։ Եթե նրանք միավորվեն, Հիմա հասկացանք ինչու է Քյոփուրուն սսկվել։ Սպասում է։ Հա, բա չենք թողնի, որ նրանք միավորվեն։ Չի կարելի։ Կառնես եղած զորքը ինչ որ ունենք։ Եվ կնահանջես առանց կռիվ տալու։ Ինչ էլ որ լինի կռիվ չտաս։ Կնահանջես մինչև Հալիձոր։ Ինչ։ Մինչև Հալիձոր։ Ոնց է։ Հետպես։ Կփակվես այնտեղ։ Ձմեռ է գալիս։ բա դու Ես էլ իմ գնդով կշարժվեմ դիմավորելու Քոչալուն։ Չի կարելի, որ դրանք միավորվեն։ 1000 թրով Անխելքություն։ Բայց անխելքություն։ Ավելին վերստել չեմ կարող։ Քոչալին չի սպասում ինձ, հասկացի։ Չի սպասում։ Իսկ դու Մելիք Բարխուդար։ Դեպի ուր։ Միգուցե Հալիձոր։ Հալիձորի պարիսպներ անարիք են, սպարապետ։ Մենք ենտեղ երկուսով անելիք չունենք։ Առաքել։
Մեկնիր քո կծության ձեռքը բազմաչարչար հայ ազգիս, հարադիր խավարը հայոց երկնակամարից և մի թողուր անպաշտպան։ Վեր կացեք, պատվարժան հայրեր քաղաքի, բարձրյալը կների մեզ, ընդհատեք ձեր աղոթքը, Հալիձորի պատերին միայն կանայք ու երեխեք են մնացել։ Ինչ կա ավետիս։ Կարծես այսօրվա կռիվը տվին։ Այսօրվանը հա, իսկ ինչ է լինելու վաղը։ Վաղը։ Պիտի կռվենք։ Իսկ ուրիշ էլ ինչ է մեզ մնում անելու։ Պիտի կռվենք մինչև որ Մխիթարը հասնի։ Մխիթարը։ Իսկ ինչու նրանից միջև հիմա ոչ մի լուր չկա։ Ուր է նա։ Մենակ ենք մնացել և ժամ առ ժամ նվազում ենք, հալվում։ Կռվելու ենք մինչև վերջ Միրան։ Կմեռնենք բոլորս, կջնջվենք ազգովի։ Հանուն Ռամիկի որդու, նա մեր աշխարհը կխորտակի։ Հեռու մնա մեղքից շան լակոտ, և էլ աչքից չերևաս։ Կգնամ, բայց սիմացի, տերավետիս, քո խղճի վրա է մնացած մարդկանց փրկելու ճարը։
Եվ եթե դու նվիրյալ ծառան ես սուլտանի, հասիր Քոչալի։ Ձմեռը մոտիկ է, իսկ գյավուրները կռվում են կատաղած շեյտանների պես։ Իմ զորքը բեզարել է, և գլխատում եմ ասկերներիս, որ խռովքի առաջ առնեմ։ Վռազի, Քոչալի, մենք խաղք ու խայտրակ կլինենք, թե որ չկատարենք սուլտանի ֆիրմանը։ Աճապարի և թողաչդ զորացնի մարգարեն։ Զաֆարի աղա։ Լսում եմ իմ փաշա։ Մուրադին կան չի թող գա։ Այդ մարդը ինչիդ է հարկավոր, հովանավոր օրտին բարձագույն, նրա շունչը օդը կթունավորի։ Չգիտեմ ոնց եմ համբերում քեզ։ Ինձ շատ են ասել, որ քո կարդացած գրքերից խելքը տրցրել ես։ Ինչ ես կարդացել ես անգամ։ Գրքերում է իմաստությունը, իմ փաշա։ Գիրքն ասում է, որ չարիքը ծնում է չարիք, և ատելությունը ատելություն։ Արյունով ժողովրդին չես հարկադրի ծառայելու քեզ, բանակցելով լեզու կտիր և եղիր գթառատ ու բարի։ Եվ Ստամբուլում նստիր ցցի։ Քաղցրակտուց։ Սարսափն ու սուրն է պարտադրում հնազանդության և խոնարհության, մարդս դողում է և ծնգի իջնում ոչ թե գրքերիդ, այլ իմ յանիչարների, յաթաղանի առաջ, թշվառ բտամիտ։ Փառքի բարձունս տիրոջ մեր քրիստոնեական։ Օսմանլուն այսօր էլ անկարող եղավ ներխուժել Բերդաքաղաքն Հալիձոր։ Զիան հնար է ընկճել ազատության ոգին, որ առաջնագույն կեցուցիչն է հայկազուն իմ ժողովրդի։ Ձեռքս անզոր է գրանցելու Հալիձորս պաշտպանող նահատակների թիվը, որքան կանայք այրիացան և որքան մանուկներ որբացան, և որքան հարսներ փակեցին Հավիտյանս աչունքն իրենց սիրեցյալների։ Անզոր լինելով խեղտել մեր ոգին, յուր չարմբեր ատելությամբ առ մեզ ոսոխը լուրեր է ծավալում, թե իբր իմ մխիթարը պարտված է և գերի։ Մինչև վերջին ակնթարթը շնչիս քաջահավատ եմ, հարակենթան է հույսն ու ապավենը հոշոտված իմ աշխարհի, իմ տերը, իմ մխիթարը։ Գոտ, եսայի։ Ես կողմերում ինչքան որ ձիեր կան հավաքեք և կշեք այստեղ, դեռ մութը չընկած։ Լսում եմ, տեր Մխիթար։ Մենք խաղք ու խայտարակ կլինենք, թե որ չկատարենք սուլթանի ֆիրմանը, աչապարիր և թողաչը զորացնի մարգարեն։ Մենք կշտապենք միավորվելու մեր փառապանծ և հարգարժան Աբդուլլա Փաշային։ Բայց տագնապը մեր մեծանուն զորականի ինձ թվում է հույս չափազանցված։ Ինչ խոսք, լեռներում հեշտ չէ կռվելը, բայց ինչ վտանգ կարող է բերել պատառոտված և ոտաբոբիկ հայերի զորքը։ Ես լսել եմ, որ նրանց գովական զորագլուխ Մխիթարը փախել է Ուռուսի մոտ։ Հեռու չի փախչի,
Մենք Ուռուսին էլ կվռնդենք ծովափից։ Ասում են նա չի գնացել Ուռուսի մոտ։ Ուռուսն է օգնության գալիս Գավուրի։ Հա։ Անհավատություն։ Գորգի, թռի ալիձար հայտնիր տերավետիսին, որ քոչալուն հանեցիք մեջտեղից, թող դիմանա, մենք վրա կհասնենք, դե թռի։ Խփում է սերմանի շեյթան անհավատ շանցնունդ։ Մղդարը քոչալուն ջարդել չէր կարող։ Մեռնելուց առաջ խփել է միտք չունի, Փաշա։ Գնա քո աչքով տես։ Արաքսիապին ձերոնց լեշն է փռված։ Մխիթարը հիմա որտեղ է։
Ասա, քեզ բաց կթողնենք եւ գինի կտանք, որտեղ է, հա? Կգա, Փաշա, ուր որ է, կգա։ Կգա? Կուզիկ, պոկիր լեզուն, միայն թե չսպանես, սա դեռ Ալլահին պարտ կունի տալու։ Հալիձորցիկ, մտիկ տվեք ոնց է մեռնելու Մխիթարի վերջին զինվորը, մյուսներին կծահարում են ագրավները, նույն բանը սպասում է և ձեզ, եթե անավատներդ չնազանդվեք սուլտանի աշխարհակալ զորությանը, սպասելով նրանից գթություն և ներողամտություն, երդվում եմ Ղուրանի վրա։ Ինչ է, գլուխներդ կորցրել եք վախից, թե եկել եք ինձ սպանելու։ Փրկիր մեզ Տերավետիս, գլխավորի ջնջվում ենք։ Ձեր գլխավորի ես չեմ, Մխիթարն է։ Մխիթարին էլ չենք ճանաչում։ Վարեց մեզ էդ ռամիկը, կործանեց ազգովի։ Դողում եք ձեր կաշվի համար։ Տերավետիս ճար չունենք, մեզ կկոտորեն, հողի հետ կխառնեն, մեզ չես խղճում ժողովրդին խղճամ, մանուկներին, բեր հնազանդվենք, Աստված խելոքի կողմն է, կհանձնենք Հալիձորը, բայց կփրկենք ազգը, Ղորանի վրա երդվեց Քյոփորլուն, Ղորանի, փրկի մեզ Տերավետիս։
Թող նզովյալ լինեմ Հավիտյանս, բայց կփրկեմ նրանց, ովքեր ողջ են։ Դու մեզ զորավիք չդարձար, Սուրբ խաչ։ Ռուսները։ Ռուսները։ Թրիմ զավակներանց ընտրաշ և գրկիր հենց առաջին հանդիպողին։ Գրկիր հոգուտ կրակով։ Դե դուք էլ թրեք զավակներս։ Մխիթարն է։ Մեր մխիթարը։ Իմ ձերքը, պրոն գահերեց սրովար, Ռուսյան ձեզ հետ է։ Գիտեի, հավատում էինք, որ կգաք։ Ուռա! Քանի տարով ենք հյուր եկել աշխարհ, ով գիտի որքան մնաց ապրելու։ Հոգնել եմ անվերջ ցավ ու տառապանք գրի առնելուց և շտապում եմ, երկյուղից մղված, որ չեմ ավարտի հուշամատյանս։ Մովսես։ Եկել եմ հայտնելու տիրուհի։ Տարօրինակ բաներ են կատարվում այս ամրոցում։ Գիշերապահը պարան է տեսել պարսպից կախված։ Դավն է թափառում Հալիձորի մեջ։ Գնանք քեզ և քո որդուն ես կթաքցնեմ մի խուլ անձավում։ Չէ, Մովսես։ Մխիթարի կինը չի լքի իր ժողովրդին, որին ողջ կյանքում ծառայեց։ Կկիսի նրա ճակատագիրը աստծուց արաքված։ Հարկ է, որ ինքդ գնաս։ Տիրուհի։ Իսեր երկուսիս։ Պահպանիր հոգուս հուշամատյանը։
Եղբայրներ, որտեղից եք գալիս, ինչու չեք խոսում։ Մխիթար, ես եմ Եղիշեն, ում որ տեսնում ես փախանք Հալիձորից, այսքանս կոտորածից պրծանք։ Հալիձորից։ Հալիձորն ընկավ։ Հալիձորը չընկավ։ Հալիձորը ծախեցին։ Չէ։ Մովսես ասա, որ դա խապկանք է։ Դավեցին մեզ մխիթար։ Տերավետիսը, Մուսին, Պղին Զարթինը, Հարապետ Միհրանը, բացեցին դարպասը թշնամու առաջ։ Տավադիրներից մեկը Մելիք Բարխուդարի որդին է։ Մխիթար, դա մոռանալու ցավ չէ, բայց դու ես գլխավոր հրամանատարը, զորքն սպասում է։ Հա? Ինչ պիտի անենք։ Հա։ Ինչ պիտի անենք։ Ինչ։ Նուբար։ Հա, մխիթար։ Փրկվածներին պղնձակար պիտի տանես։ Իսկ դու մխիթար։ Իսկ մենք դեպի Հալիձոր։ Շղեր։ Շան ծնունդներ։ Շան ծնունդներ բաց թողեք։ Բորենի, երդվեց, խորանի վրա երդվեց։ Երանի թե իմ պարավոր պաշան, լսել խորուրդս իմաստուն, բայց նա հրաբայեց խնել քո կյանքը, ինչպես և այդ գայլամոր ու նրա լակոտին, բայց մենք նրանից կդարձնենք ուղղավատ մուսուլման, որթուն կխրենք ծրողից և կուղարկենք բարձր հողանավորության ներքո Ստամբուլ! Նեիր ինձ, սատենիկ! Խիղտիր զավակիս։ Որթեգոր ուսիմ զարմանթը։ Մենք էլ ոչինչ չունենք։ Չէ։
Կատարիր իմ վերջին խնդրանքը, Զարմանդ։ Ներիր ինձ, սատերիկ! Տեսնում եմ, որ դու սրտոտ ես, սերասքյարի խատուն, անվախ ես նայում մեռելներին, դե նայի, լավ նայի, հետ սատկացիներ ուզում էին ճանապարհը սփակել, սա է բոլորիդ վերջը, ողջ կմնան նրանք, ովքեր կընդունեն Մարգարեի հավատը, Չէ, Փաշա, դա երբեք չի լինի, Իսկ ով է ինձ խանգարելու, ռուսները, նրանք կգան, այսօր չգան, վաղը կգան, բայց կգան, դու էլ կգնաս, և մեր ուզածը կկատարվի, դա է հայոց ճանապարհը, դրանք փուչ խոսքեր են, սերասքյարի խատուն, իմ պատիվը պահիր այն մեծ ողորմածության համար, որ շնորհել եմ քո որդուն, նա արդեն շնորհյալ է, էլ չես կարող պղծել նրա հոգին, ինչպես որ չես կարող շուռ տալ գետի հոսանքը, չէ, չես կարող, նա իմ գերին է, ինչ էլ որ ուզենամ, ինչ էլ որ կամենամ, կանեմ, մարմինը, հոգին կմնա ազատանվեր, Փաշա, սպանել ես, քո հարազատ մանկան, դու ուզում էիր նրան դարձնել ենիչեր, որ նա մահ սերմանի, սպանի հարազատ ցեղի մանկանց ու մայրերին, արդող երկինքը ընդունի նրա անարատ հոգին, մայրը պարտ է, որ զավակին փրկի հավերժ տանջանքից, ես քեզ չարաչար մահու կհանձնեմ, պատիվ կանես ինձ, Փաշա, ես կմիանամ իմ փրկված մանկան, օրհնյանձն իմ Տեր, ես կատարեցի, ինչ կարող էի, գտաս սիրության խղճուկ քարոզիչ, սպանել է հարազատ զավակին, սուր տվեք դրան, թող ինքը կատարի դատը,
մեզ ներիր, եթե կարող ես խաթուն։ Վառեք։ Այդ երեքին էլ վառեք։ Տեր Աստված, փրկե ազանձնիմ մեղապարտ